Իմասա կոյուղա ջուրա թե ворոկնա ջուր։ Կոյուղու ջուրն է։ Հա, ի՞նչ է, ի՞նչ ժամանակ է այս վիճակն է։ 3 օր է այսպիսի վիճակն է։ Ինչ են ասում, ո՞ւմ եք ասել։ Զանգել ենք Թեժգից, զանգել ենք բանադե ջերմուխ կոյուղին, զանգել ենք պետրոլական այդ ապարատուրան։ Ոչ մեկ չի գալիս, ոչ էլ ոչ էլ դերություն են, այս էս կակատուրային ու դուք ցանկացած եք։ Ու այս սիստեմից գնումա լծվում են շենքեր։ Կարիք տեսեք, տեսեք ինչ է եղել։ Բայց այս զուգարանը ով է սարքել։ Այս զուգարանը հենց այս լուկի վրեն դրած է եղել։ Հենց լուկի վրեն դրած է եղել։ Էյ։ Հիմա այս ջուրը սենց գնումա, կուտակվում է ու սենց։ Հիմա այնն էլ այդ ու։ Արի, կարիք տեսեք, կարիք տեսեք ինչ վիճակ ընդ։ Այնտեղ հավոր վիճակ է, շատ հավոր է։ Հոտել է գալի։ Շատ հավոր վիճակ է։ Խնդրում եմ արեք մի հատ նայեք։ Դեսեք ինչ վիճակ։ Օգտանոս է տարել։ Ուտելիր կա անդերություն է։ Բա ինչ են ասում, լավ որ զանգում եք։ Ոչ մեկը, ոչ գալիս է, ոչ էլ ասում եմ, ոչ էլ խոսում եմ, զանգել եմ, իմ համարը տվել եմ, ամեն ինչ տարել եմ, ոչ երևում եմ, ոչ էլ, դեսեք ինչ վիճակ է, սենց գնում է դեպի Էնյան։ Ես որ մտավ շենքի տակ, շենքը բլվում է։ Հենա, հենա, լծվում այլ է, լծվել էլ ոնց ասեմ, պոզով։ Չեխը չեխով պատել է, որպեսզի ջուրը չմտնի շենքի տակ։ Հենա գնում է էլի։ Գնում է, այսպես գնում է, այսպես գնում է, այսպես գնում է։ Ու էսի հասած կոյուղա ջուրա, չէ՞։ Կոյուղա ջուրա։ Կոյուղա ջուրա, ծասարենի եղե, թե ինչ եղե, թե ինչ է, չգիտեմ ես, այսպես դուրս է գալիս։ Այդ նույն տեղը, որ սարկեցին ճանապարհը, այդ նույն տեղը, որ սարկեցին այդ վերևի ճանապարհը, թողեցին անդերության, փակեցին, թե ինչ արեցին, այս խան տեղը, եկավ նստավ էս նստված, մի տեղը սարկում են, մյուս տեղը դուրս է տալիս, էս աշխատողին արի ամեն ինչը, այսպիսի բան չի եղել։ Հիմա էսիք բանա, Կոտայքի մարզի տարածքն է, թե Երևանը։ Էսի Աջափնյակի վրա։ Աջափնյակն է, Աջափնյակի վրա, այսպես։ Մի քիչ հա այս չեխերն այի ես եմ բանեմարի չեխապատեն եմ որպեսի դուրս գա այս անով գնա։ Հիմա եթե բացա կարանք մտնենք ներս։ Չէ, այն կողմից։ Այն այն։ Այս կարանքով կարա սպրտել։ Դարսի սենց է թմալի։ Ոնե ճանապարհ բանարեցի, միտե միջև է ծառների տակ է հաստ։ Աչես, ֆռում ես։ Ոն փոսն գած է տրալունգի հետ է դեն, որ շիշի մշիկ է դա։ Ահա։ Ռասան։ Էսի խոլերայի բունը։ Գարտավոր եմ։ Ոչ մի բան չեմ ասում, գարտավոր եմ ամեն ինչ։ Աբրի։ Էսի երրորդ օրն է, բայց։ Դե դասակով շենք եղա շենք։ Ասել են մերել են զանգելով, Թեժգից, բան։ Թեժգից, այլ ամենտեղ զանգել են։ Այդպես էլ բան չկա։ Չեն եկե վարչական շրջան, ոչ մի չի եկե, շենք չի եկե, ոչ մի չի ասել։ Դուք եկել եք անձամբ։ Ես անձամբ չեմ եկել։ Բաս դուք այդ։ Դուք էլ մեզանից մեկն եք եկեք, իրազեկը փորձենք մենք էլ։ Այս այսինքն սախ իր ավացնենք համապատասխան քերը։ Երևս բան ասան, բացիք Ավոր հոտել է գալ Էնյան, որ գնում է։ Այդ էլ հնարավոր, ճիշտ ասում։ Ինչ է։ Հիմի որպես մասնակետ, ձեր կարծիքով ինչ պետք է, ես հոսից չեմ գնալու։ Մասնագետները այս խնդրին լուծում են։ Բայց երբ, այսի երրորդ օրն է։ Երրորդ օրն է այս վիճակն է։
Պատկան մարմին ով որ շահագործում է պետք է գա։ Բայց հիմա ո՞նց է, ով է գալու, ով է պատկան մարմինը։ Իմ ես անձամբ Երևանից եմ տեղյակ սրան, ես Երևան ջուր տեղեկացվել եմ աստա մեր սպասարկման գիտեցի։ Բաո՞մ է պատկան։ Սա աչափնյակի վրա է։ Իմի այս տարածքը աչափնյակի վրա է։ Տարածքի մասին։ Աչափնյակը ամբողջ Երևան համայնքն է։ Եղավ։ Երևան համայնքում Երևան ջուրն է սպասել։ Այսինքն շատ ներողություն, եթե Երևան ջուրը ասում է իմ տարածքը չի, սա ասես գնաց։ Տարածքի մասին, հանձնված չի իրան, որ շահագործման սպասարկում։ Իրանց ըստ իրանց ներկայացնում։ Ինչ որ ընդունել են, հա Երևան։ Այսինքն միջը պարզեն է, սենց պետք է գնա։ Չէ, չէ, շատ արագ։ Որտեղ ասում, մեծա որ իջնենք ներքևը նայեք, սենց գնում ու գարշա օդություն է տիրում։ Ահա որ վիճակ էսի։ Սարկեցին աշկաշերի շինելու տեղ ունկել անե, ունկե շինելու տեղ ես վերևով սարկեցի։ Բայց այնտեղ պետք է սարկվեր, այն սարկած է։ Էլի սարկվի, էլի սարկվի, թող սարկվի։ Այս տրասան պիտի բացվի, վերջին հաշվը։ Այս տրասանը ընդհանուր տրասա է, ու մենակ իմը քոնը չէ։ Բոլորին էս տրասան հասնում է դեռ միջև խաղալ։ Երեք չի առաջորդ որ բացեցին։ Քաղաք չի հասնում։ Ծանսմենը սա քաղաք չի հասնում, գնում հասնում մինչև բան Հովնանյանի տարածքները, իսկ ավելի դրա համար ամենաճիշտը որ մաքրվի արդեն ոչ միտեղ չի գնա, կամ Երևան ջուրը, կամ Հայ ջուրը, խոլերայի բուն այսի։ Այսինքն բարձր պատկան մարմին, ես հասկամ, կամ քաղաքապետը, կամ վարչապետը։ Ապես շատ ներողություն, միջև հանձնել գոնե սարկեն։ Սարկեն թվացնեն։ Թիվ չկա, կարգավորեն։ Այսինքն դուք որպես աջապնակ վարչական շրջանի կոմունալի պետ, ասում եք, որ սա ձեր ուժերից վերա, ավելի բարձր։ Իհարկե, մեր ուժերից վերա, որովհետև սա քննարկած խնդիր է, որը որ պետք է պարզաբանվի դողաց պաստակի։ Հա։ Այդ դեպքում միջև պարզաբանեն, միջև էս, էսի երրորդ օրն է, այսինքն կարանք, ասենք մի ամիսը լսենց լինելու է։ Ոչ, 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 ես կարծում եմ, որ թեկուզ իրա սպասարկման տարածքը չի, խնդրենք թեկուզ, որ ինքը գա բացի, ինչ-որ տեսնենք ինչ է պատճառը։ Մի խոսքով մասնագիտական առումով իրենք են, էլի խնդիրը։ Վարչական շրջանը անզոր է սա անելու։ Վարչական շրջանը կոմունիկացիաներ չի սպասարկում, վարչական շրջանի տարածքում, բայց սպասարկում ընդհանուր կառավարության որոշումով Երևան ջուրը, ճիշտ է։ Մենք իրազեկենք համապատասխան մարմիններին։ Այո, ցավը տանում, ծուրը նստենք, դուզը խոսանք, 3 օր այս վիճակն է, չեն իրազեկել։ Մարդիկ ասում են, մեռանք թեժգիտ զանգելով, մեռանք պատկան մարմիններին զանգելով։ Հենա, ասում են, մարդիկ ասում են, զանգել են։ Զանգել են Երևան ջուր, թող Երևան ջուրի պատասխանը ինչ է եղել։ Երևան ջուրը գտնում է Բանը ռայոնի գրեն, ռայոն գտնում է Երևանի գրեն։ Չգիտեք ո՞ր։ Անձամբեր հսկողության տակ մենք իրազեկենք եւ հետո հոդ է նայ, հոդ է նայ, քեսը ինչ ու գտնում։